Tenisum tashnami 7 gyugha arach aike lurch harts em tali gite da tes hetakrkira batsi tser arevatsaghi kutele tes hetakrkira vor var tenisum 7 gyugh tashnamin arach aike yev 20 hay zinvor shorjapakman mecha yete tes hetakrkira miatsek o aystegh kangnek mer kogkin yete che vaghe zer tan motad dirk dnelu duk ek voroshum amen ba inchi chek kangnum mer kogke jogovurt aes pahin ichelenk karavarutyan shenki mot vorovetev Առավոտյան պաշտպանության նախարարության կողմից հերկված տեսանյութը, թե իբր Արմինե Մելքոնյանն իր հերթական սուտն է տարածում, հերքեցին իրենք իրենց և պարզվեց, որ տեսանյութը իրականություն էր և այո կատարված էր Վարդենիսում։ Վարդենիսում թշնամին ավելի առաջ է եկել, քան Սյունիքում։ Եվ ես ձեզ ավելի տխուր բան ասեմ։ Վարդենիսում իրավիճակն ավելի վատ է, եւ քանի որ Նիկոլին Հաջոյած ցող թիմ ղեկավարություն ունի գնել Սանոսյան դիժվածքի գլխավորությամբ, Վարդենիսի իրադրությունը հարությանը չի ներկայացվում ամբողջովին, դուք եք որոշում։ Եթե ձեզ դուր է գալիս, որ թշնամին վաղը իր բարիկատներն է դնելու ձեզանից ամեն մեկի տան մոտ, դուք եք որոշում, ինձ չկա, այս պահին այստեղ 7 հոգի ենք, ես հուսամ, որ ձեզանից ամեն մեկը կգիտակցի երկրի լրջությունը, միացեք մեզ, եթե չեկաք, դուք եք որոշում, ժողովուրդ, հավատում եք, ես իմ երեխայի փոխարեն եմ եկել, ձեզանից մեկն հիմա թող չգրի, թե ապրես, ես ինչ լավ բան եք անում, ամեն մեկը եկեք և ձեր փոխարեն պայքարեք, որովհետև քիչ հետո ուզում ենք, որ գնանք Վարդենիս, միացեք մեզ, այսքանով ավարտում եմ։